սրբազան բարև ձեզ, Իլոնան ձեզանանք ստացնում իրավունք թերթից։ Բոլ մեղքիս համար։ Բոլոր մեղքերի համար։ Բոլոր մեղքերի համար։ Դե որտեղից իմանամ սրբազան քանի մեղք ունեք, որ կոնկրետ որ մեղքի համար զանգեք։ Սրբազան, ուզում եմ ձեր գնահատականը Սիսիանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում տեղի ունեցած քահանայի եւ վարչապետի միջև տեղի ունեցած միջադեպը տարբեր այսպես շահարկումների առիթ հանդիսացավ, մասնավորապես ինձ հետաքրքրում է հետեւյալ հարցը. Տեսեք, կա բանադրանք կոչվող երևույթը, բանադրում են սովորաբար կրապաշտներին, աղանդավորներին, դավաճաններին, և այստեղ բանադրանքի ինչ-որ տարեր նկատելի են։ Ոչ ուղղակի, ոչ բանադրելը, ոչ էլ բան, ուղղակի ինչ ազգական վերաբերմունքն է հայտնել, չի ուզեցել սեղմել այն ձեռքը, որ ստորագրել է հայ ժողովրդի կապիտուլացիան։ Ինչ կա դրա մեջ, շատ նորմալ, շատ բնական ռեակցիա է, հարգանքի արժանի ռեակցիա է։ Սրբազան, իսկ քահանան, հոգևորականը, եկեղեցական օրենքներով իրավունք ունի իրեն ձեռք մեկնած քաղաքացու ձեռքը օդում թողնել։ Ինչու՞ չունի, չհասկացա, ինչ է, ինչու՞ չունի։ Ինչու՞ պիտի չունենա։ Հարցնում եմ։ Քաղաքացու ձեռքը ինչու՞ պիտի բռնի քահանան։ Ինչու՞ պիտի բռնի։ Կապիտուլը որոշում քահանան ինչ իրավունք ունի կամ ինչ իրավունք չունի։ Դե ես հարցնում եմ ձեզ եկեղեցական օրենքներով, դա քահանային նման իրավունք քահանային վերապահված է սրբազան։ Այդ նման արգելք չկա, որ իրավունք չունի։ Եթե արգելք չկա, ուրեմն իրավունք ունի։ Դե ասում են, չէ՞, քահանայի եկեղեցու համար բոլորն են իրենց որդիներն են, իրենց հավատացյալներն են։ Եվ ի՞նչ, ուրեմն քահանան իրավունք չունի պատշիչ գործողություն կա դարելու իր համայնքի որևիցե անդամի նկատմամբ, որը սխալ բան է արել, չենք է ունի։ Եվ կարող պատշում է իր հետ հարաբերությունից զրկելով, և լավ է անում։ Սրբազան, տեսեք, որը այն ձեռքը, որ ստորագրել է հայ ժողովրդի կապիտուլյացիան, այդ ձեռքը չի սեղմել, ես էլ չեմ սեղմել։ Շատ լավ, սրբազան, տեսեք, ձեզ քահանաներին մեղադրում են, այսպես չակերտավոր մեղադրում են, որ քահանաները խառնվում են քաղաքական գործընթացներին։ Լավ են անում, լավ են անում։ Ասում են, ինչի օրինակ մարտի 1-ին նման հայտարարություններով հանդես չէին գալիս, իսկ հիմա հանդես։ Լավ են արել, չեն ուզել, չեն արել։ Ուրեմն տեսնում եք, որ երկակի ստանդարտ են ուզում կիրառել։ Այսինքն այնտեղ ինչի Ռոբերտ Քոչարյանի չէին քննադատում, իսկ ստեղ Նիկոլ Փաշինյանի ձեռք չեք մեկնում։ Մարդը իր ազատ իրավունք ունի, ով ուզենակ է քննադատի, ով չի ուզենա ձեռք չի մեկնի։ Ինչի մասն է խոսքը։ Այդ բոլոր քաղաքացիները ազատ են, բացի քահանաներից։ Դե քահանաները հոգևորականները իրենց… Ինչ քահանաները։ Նրանք հոգևոր կյանքով են ապրում և ասում են, որ չպետք է խառնվեն քաղաքականությանը։ Իո, չէ, հա, իսկապես։ Այդ որ ռազմաճակատ գնում էին, չի թողնում, որ գնան։ Բոլոր մարդի մեկին չեն խառնվել քաղաքականությանը, ինչ եք դժգոհ։ Ես չեմ դժգոհ։ Դժգոհիք, մինչև հիմա դժգոհիք, որ չեն խառնվում, հիմա դժգոհիք, որ խառնվում է։ Ես չեմ դժգոհում, ես հանրային կարծիքն եմ փոխանցում։ Ուրեմն հանրային կարծիք, որպես այդպիսին գոյություն չունի, ի՞նչ հանրային կարծիք, այդպիսի բան չկա։ Կա որոշակի խավ, որը հոգևորականը ինչ էլ անի, պետք է քննադատի, լռեց, պդասի լռեց, խոսեց, պդասի խոսեց, լռեց, պդասի լռելու իրավունք չունես, խոսեց, պդասի խոսելու իրավունք չունես։ Է, խոնարհած բանով կամքի ու կամքով չպետք է շարժվեք մեկ, իրենց ուզածով չպետք է շարժվեք։ Իրենք ուզում են, որ մենք ընդհանրապես չլինենք, ոչ թե լռենք կամ խոսենք։
Իրեք երջանիկ թվինեն, որ մենք չլինենք ընդհանրապես։ Դրանից երջանիկ կլինեն։ Դրա դեր ժամանակեր կասեն, ու են չկան։ Նրանց բավարարել կամ մասսավ, այս բավարարել ուղակի անհնարին է, որովհետև իրենք միշտ ասել են, ինչ որ դու չես արել, կամ դրանք դեմ պետք է խոսան, ինչ որ արել ես։ Հիմա մարդի մեկին օրվա իշխանության դեմ չի խոսել եկեղեցին, ասել ինչի չի խոսել, այսօր խոսում է, ասել ինչի խոսում, ինչ, այսքան հասկանում եք դուք։ Սրբազան, նաև վերջին շրջանում եկեղեցու դեմ բազմաթիվ վարշավներ են իրականացվում, ինչպես տարբեր խմբերի, այնպես էլ անհատների կողմից, սա ինչ միտում ունի։ Արդյոք այդ արշավները այսպես ըմբոստացրեցին քահանաներին և քահանաներն էլ, հոգևորականներն էլ որոշեցին իրենց ձայնը բարձրացնել։ Ինչ-որ մի ռեակցիա չի, մենք մեր դիրքորոշումը միշտ ունեցել ենք և կշարունակենք ունենալ։ Եվ ուրեմն հայրենիքի կրկության գործը, դա մեզ մտահոգող հարց է, բնականաբար այստեղ հեռել չենք կարող։ Իրական քաղաքական գործընթացներին, երբ որ կուսակցական, մեր կուսակցական պայքարը ընթանում, մենք չենք խառնվում, իրոք չենք խառնվում։ Բայց այստեղ կուսակցական պայքարի հարց չկա, հայրենիքի քրկության հարց է։ Մի հայրենիքի մի զգալի մասը հանձնված է թշնամուն, մնացած մասի վերջում սպառնալիք կա կախված։ Եթե մենք շարունակենք լռել։ Լավ, շնորհակալ եմ Սրբազան։ Ստեսցյուն։